Ես խորտակված երազանքների քաղաքում եմ։ Լավագույնների ու ընտրյալների հանգրվանում։ Այստեղ են թաղված ինձ նման աղջիկների չիրականացված երազանքները։ Այստեղ են նրանք, հերոս տղերքը, որքան սերեր կիսատ մնացին, անավարտ երազանքներ։ Հողը կլանեց լավագույններին, տարավ ընտրյալներին, որ փացանք, դատարկվեցինք, աղքատացանք ու լրեց, լրեց ամեն բան։ Տղերքը, են լույս տղերքը, լույս դարձան ու անմահացան, իսկ մենք մահացանք։ Ես Մանեն եմ, Հադրութից։ Երևի թե միակ աղջիկը, ով ամենավերջինն է լքել այրենի գյուղը։ Թեև հայրս ու եղբայրս հոսպիտալում էին, երկուսն էլ ծանր վիրավոր, բայց ես հրաժարվում էի գյուղից դուրս գալ։ Իմ զինվորը չէր վերադարձել պատերազմից։ Իմ զինվորը դեռ ճակատում էր։ Նա ինձ խոսքեր տվել հաղթանակած վերադառնալ, իսկ ես խոստացել էի սպասել նրան, սպասել մեր գյուղում, մեր ծառի մոտ։ Սպասում էի, սպասում նույն տեղում, թեև օդում թշնամու անոթաչուների ձայներն ու արկերի պայթյուններն անդադար հիշեցնում էին, որ պատերազմը դեռ չի ավարտվել, բայց ես սպասում էի, ամեն բացվող օրվա հետ հույս ունենալով, որ պատերազմի վերջին օրը կլինի, ու իմ զինվորը փառքով ու հաղթանակով կվերադառնա տուն, մեր տուն։ Սպասում էի։ Հոկտեմբերի 5-ը, ատում եմ ես այդ ամսաթիվը, այդ օրն ամեն բան լրեց, ու ժամանակը կանգ առավ։ Իմ հերոսն ընկել էր հերոսաբար, ու զոհվել ու լուրը լսելուց 40 օր անց միայն կարողացանք նրան հողին հանձնել։ Անգամ չկարողացա վերջին անգամ գրկել նրան, հրաժեշտ տալ, թեպետ ես նրան երբեք հրաժեշտ չեմ տա։ Նա հիմա իմ մեջ է ապրում, սրտիս ամեն մի անկյունում, երազներում, իմ հուշերում։ Նրա մասին հիշողություններն այնքան շատ են, իսկ կարոտը, ահ այդ կարոտը, որ խեղդում ու խեղդում է, պարանի նման ավելի ու ավելի է սեղմում կոկորդս։ Գոր, ես հիմա քո գերեզմանին եմ, եկել եմ խոսենք, եկել եմ, որ նորից մի պահ տեսնեմ քեզ։ Հակել եմ աչքերս ու պատկերացնում եմ, թե ինչ կասեիր, եթե կողքիս լինեիր։ Փակել եմ աչքերս այնպես, ինչպես քո գրկում էի փակում։ Փակել եմ աչքերս, ուզում եմ նորից զգալ քեզ, ուզում եմ լսել ձայնդ, ուզում եմ դու հետ գաս։ Արի, աղաչում եմ, արի, սպասում եմ, ես քեզ սպասում եմ ու միշտ եմ սպասելու։ Լևոն, ես ինչ ես դրսում կանգնել, էլի մտքերով ես այ մարդ։ Աղջիկը դուր է։ Եռաբլուր է գնացել։ Էլի,
Ինչ անեմ, երեխուս սրտից արյուն է կաթում, չի կարողանում գորին մտքից հանի, տանջվում է. Արքելի, մյուս անգամ չթող մեզ որ գնա, թող մտքից հանի, մոռանա. Ինչ ասեմ, ո՞նց ասեմ, որ ասեմ մոռացի մոռանալու է, կամ այդ մոռանալու բան է. Ալեքսի մեքենան տեսա, մինչև դուրս եկա գնաց, ինչի ներս չեկավ? Կգա. Կգա? Երեկոյան կգա, հոր ու մոր հետ կգա. Հոր ու մոր հետ? Ինչի? Որ աղջիկատ նշան դնի. Մանեին? Ինչի դու ուրիշ աղջիկ էլ ունես? Մանեն գիտի? Մանեն չի ուզի, Մանեն չի համաձայնի, հաստատ. Իսկ ես չկարողացա Ալեքսին ասեմ, չէ, ուղղակի չկարողացա. Այդ տղեն այդքան բան է մեզ համար անում, արդեն մի տարի է մեզ պահում, ով ինձ ոտքի կանգնեցրեց, Ալեքսը, ով քեզ ձեռք մեկնեց ու պահում, ով է մեր երեխու դեղերը ապահովում, Ալեքսը, ով այս տունը վարձել, Ալեքսը, դե կարաս ասա, չէ, եթե կարաս ասա, ես չկարողաց. Բայց ես կյանքի հարցա, Ալեքսը լավ տղայա, բան չունեմ ասելու, բայց մեր աղջիկը իրան չի սիրում. Մենք իրար սիրում էինք, որ ամուսնացանք, հա, սիրում էինք, պակաս տուն ու տեղ դարանք, երկու երեխա ունենք, իրար հասկացանք ու արդեն մի կյանքա միասին ապրում. Բայց ախր Մանեն գորին ա սիրում, ոնց Ալեքսի հետ նշանենք? Ես էլ կուզեի, որ աղջիկը ամուսնանար էն տղու հետ, ում սիրում ա, բայց այդ տղեն չկա, զոհվել ա, հա, այդ երեխեն չկա, աղջիկը ապրում ա, ու կա սիրող տղա, ով ուզում ամուսնանա հետը. Կյանքը իրան հնարավորություն ա տալիս երջանիկ լինելու, ինչ անենք, մերժենք, հա, ինքը չի հասկանում, մենք էլ չենք հասկանում, հա, չէ, ես կստիպեմ, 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 որ նշանվի, կստիպեմ, ինքը չի հասկանում, մենք հասկանում ենք, մի տարի էլ չի անցնի, ու աղջիկը տեսօրվա համար ինձ շնորհակալություն կհայտնի. Գոր, այսնենց ուրիշ բան։ Շոտ ես եկել։ Կես ժամ կլինի։ Կարոտել էի։ Շոտ։ Ես էլ ժամանակ էի սպանում, մանավանդ վերջին կես ժամը, եթե իմանայի շուտ ես եկել, ես էլ կգայ, որ ինձ չսպասեիր։ Քեզ սպասելն էլ ասեր, այն որ գիտես հեսա տեսնելու ես, այն որ սպասում ես ու այդ սպասումի սիրտը տարագանում է։ Իսկ իմ սիրտն արագանում անգամ այն ժամանակ, երբ քո մասին եմ մտածում։
Այի մազգում ես երտս ոնց հավազում։ Ու շուրջս ամեն ինչ ծախա։ Դա լուրջը ասում, նա նայի, նայի ծառերին, ծաղիկներին, նայի ոչ ծաղկեց։ Նա չեմ դիմում։ Ուզում եմ միշտ կողքից լինես, լսում ես միշտ, միշտ։ Ես էլ եմ ուզում, որ միշտ միասին լինենք։ Վաղը դիրքեր եմ բարձրանում։ Ու հենց իշտամ դիրքերից ամուսնանում ենք։ Ամուսնանում եք? Հա, ամուսնանում ենք։ Էլ ոչ մի բանի չենք սպասում։ Նշան դրեք, բան, տենց սրտիս բաների հետևից չենք ընկնում։ Հենց դիրքերը ճիշտը միանգամից հարսանիք ենք անում։ Մեր հարսանիքի մենակ 40 դհոլչի ու 40 զորնաչի պետք է լինի։ Ոչ մեկ պետք է նստած չլինի, բոլորը պետք է պարեն ու ուրախանան, բոլորը։ Նույնիսկ սահմանի այն կողմում կանգնած թուրքը։ Այսօր մամային տեղյակ կպահեմ։ Կասեմ, որ պատրաստվի հարսանիքի։ Ես արդեն պատկերացնում եմ դեմքը, երևի կգժվի մերս։ Ու գիտեմ, որ հաստատ քեզ հանգիստ չի թողնելու։ Իմացի։ Մերս միշտ երազել է այդ օրվա մասին։ Հիմա որ ասեմ բարձանալու դիրքերը իշտամ ու հարս ունենալու, վերջապես ինձ հանգիստ կթողի ու 15 օր քիչ կզանգի։ Բայց համոզված եմ, որ ամեն ինչ տեղը տեղին կանի։ Դժվար գործը մամային ես թողնում էլի։ Ոչինչ, թող զբաղվի, որ դիմանա։ Դե չէ, ամեն անգամ որ ասում եմ, բարձանում եմ դիրքեր, կես մարդ դառնա։ Ես էլ եմ կես մարդ դառնում։ Աղոտքով քնում, աղոտքով արթնանում եմ։ Վարկյաններն եմ հաշվում, թե երբես իջնելու։ Հանգիստ եղի։ Ինձ ոչ մի բան չի լինի, լսում ես։ Բա որ, ես վախենում եմ, հասկանում ես, բա որ հանկարծ մի բան աղավ։ Չէ, Աստված չանի, Աստված չանի։ Բան չի լինի, ինձ լսում ես, հանգիստ եղի, ես երկար եմ ապրելու, շատ երկար կյանքս, լսում ես, շատ երկար։ Ես նույնիսկ ես ամուսնության առաջարկություն չեմ արել։ Ու միանգամից հարսանիքի օր եմ նշանակում։ Չգիտեմ ինչի կյանքումս առաջի անգամ շտապում եմ։ Շատ եմ շտապում։ Կդառնաս իմ կինը։ Երբ որ դու ինձ այսպես գալիս փաթաթվում ես, ուրեմն քեզ ինչ որ բան է պետք։ Դե ճիշտն ասած, ընկերուհուս ծնունդն է, ես գնում եմ, պապան թողել է։ Հիմա քեզ էլ ասում եմ, որ դու չասես ինչի՞ ես տեղյակ չես, պայտաղյակ եմ, բամ գնացի։ Սպասի, չես գնում։ Էլ չսկսես էլի։ Դե հիմա դու որոշի, ընկերուհու ծնունդն է կարևոր, թե աղբորդ նշանրեքը։ Աղբորդ երեկվա նշանում է։ Տղայս, ես ու մեկ նշանգնում։ Տղուտ մամ, տղետ նշանգնում։ Հիմա սիրտս կվատանը կմերլը։ Սա լուրջա խոսում, թե կատակը անում։ Մամ, լուրջ եմ ասում, ես նշանգնում։ Չէ, ես իրոք լավ չեմ։ Հայք! Հայք! Մի հատ մամա իրա ջուրից, մամ շնչի, խորը շնչի, արտա շնչի, Բեկա։ Լավ ես, մամ։ Չէ։ Այսենց է, սաղ կիսուրները այսենց են, հենց հարսի անունը լսում են։ Ես
Տղայդ նշանվում է։ Հասկացի լուրջը, ասում թե կատակա։ Ո՞րտե նշանվում է։ Ա, դե կատակա անում ինքը, չի ուզում ծրունդ գնամ, դրա համար է տենց ասում։ Չէ, իրոք նշանվում եմ։ Ճիշտ եմ ասում, անկեցի։ Ա, դե։ Ո՞ւմ ես նշանվում, արա։ Ժորտ նշանվում եմ։ Մանեի հետ։ Մանեի։ Հա։ Ես այդ աղջկան սիրում եմ ու ուզում եմ ինչքան հնարավոր է շուտ ամուսնանամ։ Այսօր հորդ եմ խոսել, հերը համաձայնա ու երեկոյան գնում ենք նշան դնելու։ Հիմա հասկանում եմ դուք ինչ շոկի մեջ եք, բայց վերջապես իմ սիրած աղջիկը կդառնա իմ կինը։ Ես ուրախ եմ շատ ու ուզում եմ դուք էլ լինեք ուրախ։ Իմիջայլոց մեկ շաբաթ հետո արդեն Մանեն այս տանն է ապրելու։ Դե նկատի ունեմ ամուսնանալու ենք էլի։ Մի խոսքով հարսանիքը մեկ շաբաթից է։ Լսի, ես ի՞նչ ցունեմ արեցիր, մաման մի ամիս ուշքի չի գա։ Ասա որ կատակ ես անում։ Ասա որ նervերս ես ուտում։ Մամ ջան, ուղիղ ժամը 6-ին պիտի լինենք իրանց տանը։ Հայք տոթա լավ չեմ բռնի, թե չէ հեսա կընկնեմ։ Պապ, դու բռնի մամային, ես բարձանով եմ։ Իմ սիրո աղջիկ։ Տեսար ինչ եղավ։ Նայում եմ ես երեխեքին թաթված կյանքին ու հոգիս ցավից ուզում է գոռա։ Գոռոս չկա։ Դու էլ սենց։ Էլ չեմ դիմանում։ Անտանելի եմ կարոտել։ Չեմ հավատում, որ գոռը չկա։ Ինձ թվում է ինքը հետ է գալու։ Ես հույսս չեմ կորցրել։ Գոռոս նենց չգնաց, որ հետ գա։ Ինքը հավերժի ճամփան ընտրեց։ Ու մեզ թողեց սենց, որ ցավից տարապենք։ Մի քիչ գորես հետ խոսեմ, գնանք մեր տուն, հա։ Ես այնքան լավ եմ ինձ զգում, որ դու մեր տանն ես լինում։ Ինձ թվում է գորսա մեր տանը։ Տունս լցվում է։ Հա, ես կգամ ձեր տուն, որ ձեր տանն եմ լինում, ինձ շատ լավ եմ զգում, ինձ թվում է, որ գորը դիրքերում է ու վաղը իջնելու է դիրքերից։ Կներես։ Հա, մամ։ Ո՞ւր ես։ Պապատ կանչում է, շուտ տուն արի։ Ինչ է աղել։ Հարցեր մի տուր, շուտ տուն արի։ Լավ։ Բանա պատահել բանես։ Մաման ասում է, որ պապան շտապ կանչում է։ Ոչինչ, լավ։ Ուրեմ վաղը կգաս։ Չես նեղանա, չէ, որ այսօր չգամ։ Չէ, իմ սիրուն աղջիկ։ Ես քեզ ասել եմ, այդ քո տունն էլ է։ Դու երբ ուզում ես արի, մեր տանդրները միշտ բաց են քո առաջ։ Բարի օր տղես, կարոտել եմ քեզ բալես, շատ եմ կարոտել, գոնե երազի սարի, գոնե երազումս քեզ գրկեմ, մի քիչ կարոտը սառնեմ, խնդրում եմ, գրկեմ քեզ բալես, ուղակի գրկեմ, գիտեմ, որ չես սիրում, երբ լաց եմ լինում, կներես տղես, բայց ես էլ ուժ չունեմ, ես էլ են ուժեղը չեմ, չէ, էլ առաջվանը չեմ բալես, ես քեզ նով էի ուժեղ, հիմա էլ չէ, էլ չէ։
Տղաջան, ես քեզ հետ ուզում եմ խոսել։ Ինչի մասին, պապ։ Նոր մի քիչ առաջ կարած հայտարարության մասին։ Այդ աղջիկը քո ընկերոջ ընկերուհին էր, չէ՞։ Էր։ Այդ երեխեքը իրար սիրում էին։ Ես կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Պապ, գորը զոհվել է։ Մոտ մեկ տարի է արդեն չկա։ Բայց ես կամ ու Մանեն կա։ Ես չեմ կարծում, որ սխալ բան եմ անում։ Տղա ջան, ինձ մենակ մի բան հետաքրքրում։ Այդ աղջիկը քեզ սիրում է, թե չէ։ Կսիրի։ Կսիրի։ Այսինքն ուզում ես ասել, հիմա ինքը քեզ չի սիրում, բայց հետո կսիրի, հա։ Ես վստահ եմ, որ կսիրի։ Տղա ջան, դու հասկանում ես, ինչ ոչ բանահամուսությունն է։ Այդ քեզ համար շալվար առնել չի է, որ խանութից գնաս, եթե չհանես, գցես, գնաս նորը վերցնես։ Դու կին ես բերում տուն, քո ապագա երեխեքի մորն ես բերում, ու եթե այդ ընտանիքում սեր չլինի, այդ երեխեքը վատ ընտանիքում կմեծանան։ Հասկանում ես, դու դա հասկանում ես։ Պապ, կլինի։ Հավատա, ես իրան այնքան շատ եմ սիրում, որ իմ սերը երկուսիս էլ բավական է։ Ես անկեղծ չէի ուզենա, որ ամեն ինչ այս հենց լիներ։ Ես հաստատ չէի ուզենա, որ գորը զոհվեր։ Բայց հիմա գորը չկա ու այդ աղջիկը մենակ է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի չեմ կարա ես իր հետ լինեմ։ Չէ, չեղավ, տղա ջան, չեղավ։ Պապ, ես սիրում եմ այդ աղջիկը։ Ես իրան շատ եմ սիրում։ Այն ժամանակ, երբ որ գորը կար, ես գիտեի, որ ոչ մի հնարավորություն չկա, ես երբեք չեմ ցույց տվել ոչինչ, ոչ մի բան ցույց չեմ տվել, պապ, ոչ գորի մոտ, ոչ Մանեի մոտ, որովհետև այդա ճիշտ չէր լինի։ Քո կարծիքով ես ինչ էի գնում շաբաթը մեկ Հադրութ, ինչ մտածում ես, ես տենց որսի սիրահար եմ, պապ, ես երբեք որսով չեմ հետաքրքրվել, ես իմ կյանքում մի անգամ կաբան չեմ խփել։ Ես գնում էի Հադրութ, որ Մանեին տեսնեի, ու գիտես ինչ էր այն զարմանում, որ ոնց էի կարողանում, ինչքան ուժ էի գտնում իմ մեջ ու զսպում էի ինձ, որ հանկարծ ինչ-որ բան ցույց չտամ ու իրանք չհասկանամ, որ չասեմ, ինչքան շատ եմ իրան սիրում։ Այն ժամանակ ես մենակ մի բանից էի վախենում, որ կգա տենց մի օր, որ գոր ինձ կասի, որ իրանք ամուսնանում։ Ես անկեղծ եմ ասում, ես երբեք չէի ուզի, որ ամեն ինչ այսպես լիներ։ Բայց եթե հիմա իմ ընկերը չկա, ի՞նչ նա խանգարում ինձ բարձրաձայնելու իմ զգացմունքների մասին, ասելու, որ ես իրան սիրում եմ, ու ի՞նչ միտք ունի չասելը կամ սպասելը։ Լավ մտածի, Ալեքս, դու հիմա սխալ բան ես անում։ Չէ, պապ, մտածելու բան չկա, ես գիտեմ, որ սխալ բան չեմ անում, ճիշտ է, ես Մանեի չեմ խոսել այս ամեն ինչի մասին, իրան չեմ ասել, բայց հորդ հասցրեցի խոսեմ, հերը տեղյակ է։ Ոնց, ուրեմն այդ աղջիկը տեղյակ չի, որ նշանվում է։ Այդ աղջիկը քեզ չի սիրում, Ալեքս։ Կսիրի, հավատա, կսիրի, ժամանակ կանցնի, կսովորի, կհարմարվի։ Իսկ եթե չէ։ Եթե չէ, եթե չէ, պապ, քո տղեն հիմա երջանիկը, ու այն սերն ու ուշադրությունը, որ ես կարամ իրան տամ, ես վստահ եմ, որ շատ բան կարա փոխի։ Չգիտեմ, տղա ջան, ես քեզ չեմ հավատում, իսկ եթե չէ… Պապ, ես չեմ ուզում ուրիշ ոչ մի բանի մասին մտածեմ, ես ուղղակի ուզում եմ այդ աղջիկը հետ լինեմ, ես ուզում եմ, որ ինքը դառնա իմ կինը, այդքան բան։ Ինձ համար կարևորը քո երջանիկ լինելն է, մենակ հետո հանկարծ այնպես չստացվի, որ այդ սերը չլինի, դու ոգևորություն ապրես ու հետո հիասթափվես, այդ աղջիկը սիրում է այն տղային, ու գիտես ինչ, տղա ջան, դա արդեն հարց է, դա լուրջ հարց է, որովհետև զորով սիրելի չես դառնա։ Պապ, գորը էլ չկա, հիմա կամ ես ու կամ Մանեն, ու ես վստահ եմ, որ կգա տենց օր, որ Մանեն ինձ կսիրի, ես ուղղակի վստահ եմ, բարի էլ վատ բաների մասին չխոսեն։
Ուր էիր? Երաբլուր էի գնացել. Մյուս անգամ քեզ Երաբլուրում չտեսնեմ. Այսինքն, պապ, այսինքն մյուս անգամ քեզ Երաբլուրում չտեսնեմ. Կորն է այնտեղ. Իսկ քեզ բան եմ ասում, հերիքա! Ալես, գորը լավ տղա էր, մենք իրան շատ էինք սիրում, հա? Հարգում էինք, ընդունում էինք, բայց այդ տղեն զոհվել է, էլ չկա, գորը հերոսը, եսը պարտավում եմ այդ տղայով, խոնարհում եմ նրա շիրինի առաջ, այ եթե իմանամ իմ կյանքը կտամ ու այդ տղուն հետ կբերեմ, կտամ հավատա, Պալես, բայց ինք էլ չկա, չկա, լս ինձ, Պալես, կյանքը շարունակվում է, այ ծնողը երբ իր երեխուն կորցնում է, ապրում է, ճիշտ է, տարապելով, բայց ապրում է, իսկ դու ինչ ես անում, հա, ինչ ես անում, ժամանակը դա ամբողջ օրը գերեզմանում ես անցկացնում, ամեն օր գնում ես նրա շիրիմին, ժամանակն է, որ դու քեզ հավաքես, ժամանակն է, որ մոռանաս, այդ տղեն մահացել էլ չկա, ես էլ եմ մահացել, ես էլ չկա, շուտ նման բան մի ասա, դու կաս ապրում ես, աղջիկ ջան, դու կաս, դու պիտի գնաս քո ճանապարհով, վայ, կյանքում ամեն մեկս մեր կյանքի ճանապարհն ունենք, ես էլ չեմ ուզում ապրել, իմ կյանքս ավարտվել է հոկտեմբերի 5-ին, ես առանց Գորի չեմ ուզում ապրել, ես դա ասում եմ, դու նույն բանն ես ասում, ես ինչ, հիմարությունը, ինչ արեցիր, նեղվեց երեխեն, գնա խոսի աղջկդ հետ, բայց խիստ խոսի, Ալեքսին ասա այսօր չգան, դեռ շուտ է, երեխես պատրաստ չի, ես Ալեքսին նման բան չեմ կարող ասեմ, երեսս չի բռնում, չէ, ասա Մանեն պատրաստ չի, Ալեքսին իր բերանով ասեց, որ Մանեն պատրաստ չի, ինքը կօգնի, որ մորանա, այդքանից հետո ինչ ասեի, ինչ, տղեն ինձնից ու քեզնից լավ հասկա, Մամին չի ապապան ինձ արգելում, որ ես գնամ Գորի գերեզմանին, ես ամեն օր գնալու եմ, ամեն աստուտված օր գնալու եմ, մամա, պապայի ցիրտը ցավում է, դրա համար է տենց ասում, ախր ինչքան, դեռ ինչքան ես տարապելու, մեզ տանջում ես, քեզ ես տանջում, դու մեզ չես խղճում, մամ, դու էլ, հա, Բալես, խնդրում եմ, մի գնա ու փորձիր Գորին կամաց կամաց մորանալ, ոնց մորանա, մամ, կասես, Գորն իմ ներսում է ապրում, իմ հոգում, լսիր, Բալես, Գորը հետ չի գալու, ուրիշ բան, եթե ասենք ողջ լիներ, անհետ կորած կամ գերի, կասեի սպասի, հասկանում ես, բայց այդ տղեն չկա, իր կյանքը այդքան էր, Աստված այդքան էր տվել այդ տղուն այդ կյանքը, բայց Աստված քեզ կյանք ա տվելու, ես չեմ ուզում, որ դու քո ամբողջ կյանքը լացով ապրես, Բալես, նորից եմ ասում, կյանքը շարունակվում ա, շարունակվում ա, դու պիտի առաջ նայես, ամուսնանաս, երեխաներ ունենաս, էլ ինչ ամուսնանալ, ինչ ես խոսում, մամա, այսօր Ալեքսի ծնողները մեջ տուն են գալու, ինչի համար, որ քեզ նշան դնեմ, ինչ, պապատ համաձայն էլ ա, ես համաձայն չեմ, ես համաձայն չեմ, ես այդ տղային չեմ սիրում ու երբեք էլ չեմ սիրի, պապային ասա թող զանգի ասի, իզուր էլ չգան, չես լսում ինչ եմ ասում, պապատ արդեն ասել ա եկեք, ինչա չլինի ուզում ես հորդ խոսքից անցնես, ձեզ համար բացարձակ մեկ, այմ կարծիքը, մամ,
Ես իրան չեմ սիրում ու երբեք էլ չեմ սիրի։ Ես չեմ ամուսնանա մի մարդու հետ, ում որ չեմ սիրում։ Երբեք։ Գորին մոռանալու համար դու պիտի մեկ ուրիշի հետ շփվես։ Հիմա հայտնվել է Ալեքսը։ Դու պիտի քեզ հնարավորություն տաս իրեն էլ։ Իսկ ով ասաց, որ ես ուզում եմ Գորին մոռանալ։ Չեմ ո՞մ։ Ես իմ այն հիշողություններով եմ ապրում։ Փակում եմ աչքերս, որ հանկարծ ոչ մի դրվագված չթողնեմ։ Սեղմում եմ կոպերս, որ դրանք հանկարծ չանետանան։ Ինչ կան հնարավոր է երկար մնան կոպերիս տակ։ Մամ, ես հիմա իմ հիշողությունների հետ եմ երջանիկ։ Ինձ ոչ ոք պետք չի։ Հիշողություններով ապրելը սխալ է, Բալես, առաջնայել է պետք, Ալեքսը լավ տղա է։ Հա, հենց առաջին օրվանից մեր կողքն է եղել, Արցախից որ հենց եկանք, տղան աշահ խնդիր մեզ օգնել է, պապատ ու աղբերդ, որ հիվանդանոցում էին, ով է տեր կաններ իրեն։ Ալեքսը, մենք հիմա ում վարձաստան մեջ ենք ապրում, Ալեքսի, տղան ամեն ինչ անում է մեր համար։ Պաստորեն այդքան էլ անշահ ընդիր չի արել, մամ, իսկ ես գիտեի, ինքը իմ Գորի ընկերն է, ինչ լավ ընկեր ունի Գորը։ Այդ տղեն քեզ սիրում է, ամեն ինչ անում է քեզ համար, գիտես ինչքան մարդիկ են առանց սիրելու ամուսնացել, հետո տարիներ հետո գժի նման սիրել են իրար։ Այդ տղեն քեզ սիրում է, դու էլ հաստատ կսիրես, Բալես։ Էլ մի շարունակ հիմա։ Վերջ, ես թույլ չեմ տա, որ դու որպե վայրի կնոջ նման նստես ու սկաս։ Պատրաստ է, մի քանի ժամից գալու են, ու չէ, բառը քո բերանից չլսեմ։ Իսկ ես ասելու եմ, չէ, չէ, մամա, ես չեմ ասելու։ Խոսեցիր։ Հա, խոսեցի։ Ես այդ աղջկան իմ տուն հարց չեմ բերի։ Տղաց սիրում ա, պիտի գնանք։ Աստված իմ։ Ուրեմն մենք դրան էինք արժանի։ Քո շրջապատում բոլորը երազում են իրենց աղջկան իմ տուն հարց ուղարկեն։ Սա չգիտես որ գյուղից ում ա բերում։ Կամ ով են դրանք, այդ բոմժերը։ Այ Աստված իմ։ Կամ դա ընդհանրապես, դա ի՞նչ աղջիկ է։ Իրաս տղային այդքան շուտ մոռացավ, հա՞։ Հա, չէ, ներողություն, Ալեքսի մեքենան է տեսել, գիտի, որ փող ունենք, հարուստ ենք, տեղավորվում է։ Հերջ ասեցի, տղեց սիրում ա, պիտի գնանք։ Սիրում ա, բա չէ, կապրիզ ա ուղղակի, թող հետը մանգա ու թողնի, ինչ պարտադիր է ամուսնանա։ Այ մարդ ասում է, տերեխեն, սիրում է այդ աղջկան, այդ աղջիկը սկի չգիտի էլ, որ պիտի գնանք իրեն նշանենք, Ալեքսը հոր հետ ա խոսել։ Առավել ևս, ուրեմն մենք այդ տուն գնալու բան չունենք։ Տղետ շատ ա ուզում, ասում ա իմ սերը երկուսից էլ կհերիքի, դու երբևից է Ալեքսի ստեղ բան լսած կայիր։ Սկզբում բոլորն էլ սիրում են, հետո չգիտեմ ոնց գլխից ազատեն, ես չեմ գալիս, դու էլ չես գնում, վերջ։ Չէ, ասեցի, պիտի գնանք։ Ես այդ տնից հարց չեմ բերի, դու ոնց չես ուզում հասկանաս։ Այդ աղջիկը ասելու է չէ, բայց մենք անպայման կգնանք, որ Ալեքսին չնեղացնենք, որովհետև հետո Ալեքսը կասի դուք չեկաք, դրա համար էլ տենց եղավ։ Այ ես քեզ անկեղծ եմ ասում, մենք կգնանք ու այդ աղջիկը ասելու է չէ։ Այսինքն, մենք գնանք հասնենք իրանց տուն, այդ խոսոտը ասի, չէ։ Լսի, քեզ այդ խոսել չի լինում, հա, ասեցի գնալու ենք ու վերջ։ Չի ուզում, ասում ա չէ։ Չի ուզում։ Ինչ ա, ամբոշ կյանքը պիտի այդ գերեզմանը գրկին ըստի, հա՞։ Ոչինչ, լացի կհանգստանա, ու իր ապահով կյանքի համար հետո մեզ շնորհակալությունը հայտնել։ Իսկ եթե Ալեքսին ասես մի քիչ սպասի։ Ինչ սպասի, հեսա տարին կլրանա,
ոչ նշանածն է եղել, ոչ ամուսինն է եղել։ Իսկի կինը ամուսնուն այդքան չի սպասում։ Չգիտեմ, գիտեմ մի բան, որ մենք մեր երեխու երջանկությունն ենք ուզում, բայց վախենամ դժբախտացնենք։ Դու գնա աղջկան խելք սովորացրու, ես էլ գնամ խանութ տեսնեմ ինչ եմ առնել։ Ճիշտ ասած չգիտեմ նշանի համար ինչա պետք։ Կոնյակ ունենք, այն ժամանակ առել էինք, որ գորը գա բացենք, հետո որ վիրավորվեցի ասի բժշկին տանենք, տենց մնաց։ Պաստորեն, մնում ա մի երկու խմուր եղեն առնը։ Հա, մոտդ փող կա։ Ալեքսը տվել ա։ Ինչ ամոտ ա։ Ոչինչ, ես ա մի քիչ, ես ոտքս դզվի, կաշխատեմ կտա։ Հա, ինչ ծախսել ա մեր վրա, սաղ վերադարձնելու է։ Հա, սաղ վերադարձնելու ես պարտքով ա, պարտքով։ Ուղղակի ասեց վերցրու, ես էլ ասի ամոթ, ասեց ամոթ չի, բայց ամոթա, սաղ հետ եմ տալ, ես պարտքա։ Այսօր երեխու մոտ գնալու ենք։ Եթե ուտելու բան սարքել ես, դուր կտանեմ, նոր կգնամ առաջ։ Չէ, երկու ժամից գալու են, դու գնա առավ տուժն արա, երեկահակին ուտելիք տարել եմ, հերիքա։ Ահա։ Տղես, գնում եմ գերեզմանիտ նկարը տա, գալիս եմ տուն նկարը տա, Երանի հրաշք լիներ բալես, ուզու գայիր, գրկեի քեզ, կարոտը սառնեի, որ գնալով ավելի ու ավելի ամեծանում։ Դու չկաս բանես, բայց մանան իմ կողքինը, ընկերդ իմ կողքինը, ես տունը Ալեքսն ա վարձել, ես քան ժամանակ ինձ Ալեքսն ա օգնում, լավ ընկերը, փորձում ա ամեն ինչ անի, որ ես ինձ մենակ չսկամ, բայց աշխարի գանձերը կտայի մենակ, թե քեզ գրկեի, թե կուզ մի բա, թե կուզ մի վարկեմ։ Ծանոթացեք, պապասա, մանեի պապանա։ Հայք, շատ ուրախ եմ, շատ։ Շատ ուրախ։ Մամասա Ռոզին, մանեի մամանա։ Հաճելի է, բարով եք եկել։ Հեզ նույնպես։
Վաղուց է էստեղ ապրում։ Մամջան, այդ հարցերը հետո, հա, սա ժամանակավոր բնակարան է։ Այս մարդիկ իրանց տուն ու տեղը կորցրել են, այստեղ ժամանակավոր են ապրում։ Լավ, ոնց որ մոռացաք ինձ ներկայացնեք, ես Ալեքսի փոքր քույրն եմ։ Իսկ Մանեն ուրա։ Հիմա կկանչեմ, դուք համեցեք, նստեք։ Մաման մեր տանն էլ է սենց անում, միշտ մի հատ թափ է տալիս, նոր նստում։ Ռոզի, նստի։ Դեմյան, հանցնենք բուն գործին, դուք էլ մեր գալու նպատակը գիտեք։ Հա, հա, Ալեքսն արսել արդեն։ Եթե դուք համաձայնեք, մենք համաձայնենք, եկեք Մանեին կանչենք, մատանին դնենք ու ասենք աչքներս լույս լինի։ Չեք զույգում կոնյակը։ Հիմա կբերեմ։ Մարիամ ջան, Մանեին կանչի։ Սարն անցնում ենք ու փրկված ենք։ Եթե միջևը չխփեն, Աստված մեր հետ է։